Ապրիլի 10-ն է, մոտ 30 րոպե առաջ ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ խաղաղ տոնի ահա այս հասցեում հրդեհ է բռնկվել։ Օպերատիվորեն ժամանել են Երևանի հրշեջ փրկարարական ջոկատից երկու մարտական հաշվարկ եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի գումարտակներից մեկի պարեկները։ Հրշեջներին հաջողվեց կարճ ժամանակում նախ կանխել կրակի տարածումը, հիմա այս պահին հրշեջներն իրականացնում են հետախուզական աշխատանքներ, որպեսզի տեսնեն կհայտնաբերեն կրակի օջախներ, թե ոչ։ Տարածք գազաֆիկացված չէ, ինչը նշանակում է, որ հրդեհը գազի հետ կապ չունի։ Ըստ նախնական տեղեկությունների հրդեհի պատճառը նա վերևը, էս ինչ լարեր ա կախված, Իրանց լարերն ա։ Էլեկտրական լարեր է կախված, ըստ նախնական տեղեկությունների հենց դա է եղել կրակի առաջացման պատճառը։ Ըստ քանի հոգու եք տարհանել տղերք։ Հրշեջները 10-ից ավելի չէ, հրշեջները 10-ից ավելի քաղաքացիների են տարհանել, ըստ նախնական տեղեկությունների նրանց կյանքի վտանգ չի սպառնում, օպերատիվորեն ժամանել են Գազպրոմ Արմենիա Տրանսգազ Երևանի ԳԳՄ-ից եւ Հայաստանի էլեկտրական ցանցերի ընկերության ներկայացուցիչները։ Էս ա լարերն ա։ Մի քանի մարտական հաշվարկ ա ժամանել հրշեջների։ Այս պահին պարեկներն ու ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները պարզում են տարհանվածների ինքնությունը։ Պադվալ ա տակը։ Որտեղից ա մուտքը։ Մուտք կա էս կողմից, հեսա մի հատ իշեք նայենք։ Հա։